Շախիչ պարտություն կկրեք, որովհետև առնվազն երկու շրջան ասելիս մի մոռացեք, որ այդ երկու շրջանը Արցախի սահմանադրությամբ հանդիսանում է Արցախի տարածք եւ այլն կարգավիճակի մասին խոսելիս խնդրում եմ տեսեք, թե արդյոք այնտեղ կար որևիցե հստակ բան եւ վերջի վերջո, բա որ այդ ամեն ինչ այդքան լավ էր, բա քիչ արեցիք դուք։ Շնորհակալություն։ Վահագն Ալեքսանյան, համեցեք, լրություն դալիճում, Տիկին Վարդանյան, զսպեք ձեզ, խնդրում եմ, այո, հենց տենց էլ ասում եմ, զսպեք ձեզ։ Շնորհակալություն, մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ և նորից պարոն Վարդանյան, ըստ ձեզ օպերատիվ կապն է ավելի տենց բան, որի արդյունքում, որ այո սահմանային միջադեպերը որոշակի առումով կանխվել են, թե օրինակ Հեյդար Ալիևի, Իլհամի հոր հետ գառուտելը կամ նման առաջարկներ անելը, բերանը բացած նկարվելը ձեռք ուսին դրած, ինձ թվում է երկրորդը ավելի հետաքրքիր է առնվազն։ Ինչ վերաբերվում է ռուսական համանախագահողի առաջարկին, հիմա ուզում եք դրա անունը դրեք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահողի ներկայացուցիչի առաջարկ, դրեք ռուսաստանյան կողմի առաջարկ, թե դրեք Լավրովյան պլան, դրանից այդ մեջի բովանդակությունը չի փոխվում։ Այն որ ռուսական կողմը ասում է նման բան չի եղել Լավրովյան պլան, բնական է որ նկատի ունի որ նման վերնագրով փաստաթուղթ չի եղել, բայց հայ հանրությանը այդ փաստաթուղթը հայտնի է հենց այդ վերնագրով, որովհետև դա երբ որ Հայաստանում հայտնվել է համապատասխան լրատվամիջոցի էջերում, հայտնվել է հենց այդ անունով։ Էս է հարցը։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն գերիների թեմային, մեկ գալիս եք այստեղ ասում եք գերիների հարցը բացարձակ առաջնահերթություն է, ինքներդ նիստը հրավիրում եք գերիների հարցով ու ինքներդ չեք գալիս այդ նիստին, որտեվ քաղաքական այլ առաջնահերթություն ունեք։ Ակնհայտ է, եթե քաղաքական բոյկոտը գերիների հարցի ձեզ համար կարևոր է, ու դուք ինքներդ ձեր հրավիրած նիստին չեք գալիս, ակնհայտ է ձեր առաջնահերթությունների սանդղակը առնվազն։ Երեկ նայել եմ նաև պարոն Խաչատրյանի ու մյուս գործընկերոջ ասուլիսը դիմ ընտրությունների հետ կապված, ճիշտն ասած շատ ուրախ էր պարոն Խաչատրյան անցնում, որտեվ դաշնակցությունը, տեսեք էլի մի հատ ընդամենը, շատ ներողություն եմ խնդրում 10 վայրկյան, եթե կարելի է, դաշնակցությունը կարողացել է անցողիկ շեմը հաղթահարի ընդամենը 9 ընտրություններում անցողիկ շեմը։ Պարոն Խաչատրյանը այնտեղ նստել է ասում է իշխանությունը վարկանիշ է կորցնում այն դեպքում, երբ որ իշխանությունը իրանց անցողիկ շեմը հաղթահարածից անգամներով ավել թիմ ընտրություններում հաղթելա։ Ես վստահ եմ, որ թիմ ընտրություններում ժողովուրդը ապացուցեց, որ ձեզ 21%-ով այստեղ բերելը իր սխալն էր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, մինչև հաջորդ բանախոսին փոխանցելը, ուզում եմ ողջունել նաև այսօր բաց դռներ ծրագրի շրջանակում ազգային ժողով են այցելել Հայաստանի մարզերի, սահմանամերձ գյուղերի և Արցախի երեխաները, ինչպես նաև Նիկա արտ կազմակերպության հյուրերը, ողջունում ենք ձեզ, հարգելի հյուրեր, իսկ հաջորդ